Բամբաս պատկին է ձեր ամուսինը, լրեք։ Ասեցի չհամարձակվել։ Ես ինչ բան եմ արել։ Միա հավաքեք ձեզ։ Դուք ձեզ հավաքեք։ Տիկին Գրիգորյան։ Լուրջ եք ասում։ Այո։ Շատ լավ, պարոն Սարգսյան, խտրեմ։ Մարդուն է կանոնակարգում գրած է։ Վերջացրեք, ասում եմ։ Բայց ավելի շատ ասել։ Եղամ։ Հիմա ինչ։ Դիկին Ագնեսահան, հիմա ձեզ հավաքածան, հասկացանք այդ։ Դուք համուսնու ճանաչում եք։ Մի խոսացեք, միրը պետ Դիկին Գրիգորյան, լրեք։ Թողեք խոսանք, ես ձեր խոսալով խանգարում եմ, ես ձեր ելույթի վաղ խոսում եմ։ Դիկին Գրիգորյան, ես ձեր ելույթի ժամանակ Դիկին Գրիգորյան, ինչքան ինձ դուր չկա ձեր ելույթը, ես համբեատար դա լսում եմ, դա պահանջում է կանոնը։ Պարոն Սարգսյան, խնդրեմ։ Ու դուք է պետք է պարտավորեք լսել նաև մեր ելույթները։ Ինքը արձագանքել է ինձ, բայց ինչ իրավունք ունեք մարդուն վիրավորելու։ Ալավելի Ագնեսա ջան, հիմա չի կարելի վիրավորել եւ վերջ։ Աղդուկ վիրավորանքը չեք հասկանում ինչ բանա։ Մենք չի նշանակում հանձնաժողովի նախագահին ասեք բամբասկոտ կնոջ նման, դա արտահայտություն է, Տիկին Խամոյան, չի կարելի նման բան խոսալ։ Հիմա ես անընդհատ չի կարելի, լավ խնդրում եմ, Տիկին Խամոյան, վերջացրեք։ Աշխատենք, պետք է աշխատենք։ Մի խանգարեք միստը։ Տիկին Խամոյան, եկել եք, ոչ մի բանի չեք գրանցվել, ոչ ելույթի, ոչ բանի, սրա համար եք եկել։ Սրա համար եք եկել։ Կներեք, հարգելի գործընկերներ։ Պարոն Ալեքսանյան, մի վարկյան։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ թույլ տալ ելույթ ունենալ։ Ագնեսա ջան, մի խանգարի։ Գնանկատողություն արա Քոչարյան Ռոբերտ։ Ուրիշ Քոչարյանին գնա Քոչարյան Ռոբերտին նկատողություն արա։ Եթե կարում ես։ Թողեք ելույթ ունենալ։ Խնդրեմ, պարոն Սարգսյան։ Գործընկերներ։